2014 թվականի նոյեմբերի 13-ին Մամալ Վարդանյանին հրադարանք է առաջադրվել Հայաստանի Հանրապետության քաղաքական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասով։ Վերջին նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել կանոնավորումը, քաղաքական գործող նախաքաղաքությունը շարունակվում է։ Ինչ է ասում 242-րդ հոդվածի 3-րդ մասը։ Ճանապարհային երթևեկության կամ տրանսպորտային անվտանգության կանոնները խախտելը, որն անզգուշությամբ առաջացրել է 2 և ավելի անձանց մահ։ Համաս մենուշ, ճանաչում է խոսակցություն, թե վարորդը ոչ ստապ վիճակում է եղել։ Քաղաքական գործի նախաքաղաքական ներկապուլում հիմնավորված է, որ վարորդը եղել է ստապ վիճակում։ Նկատունեմ կամազի վարորդը։ Միջնորդություն ներկայացվել է դատարանին գրավով ազատարձակելու։ Մեղադրյալը օգտվել է իր պաշտպանության իրավունքից, նկատունեմ քաղաքական գործով վարորդին ներգրավել է պաշտպան, համապատասխան միջնորդությունները ներկայացվել են դատարանում, սակայն այնուամենայնիվ դատարանի կողմից մեղադրյալի պատշաճ վարքագիծն ապահովելու նկատառումներով որպես խափանման միջոց է կիրառվել կանոնավորումը։ Իսկ հոդվածով մինչև քանի տարվա ազատազրկում են նախատեսվում։ Առավելագույն ազատազրկման առավելագույն սահմանը 10 տարի ժամկետով ազատազրկում։ Պարոն Ասլանյան, նաև տեղեկություններ ունենք այն մասին, որ Շիրազունու մատանու և ժամացույցի անհետացման հետ կապված դուք հանձնարություն եք տվել քննչական կոմիտեին զբաղվելու այդ հարցով։ Ռադիոմիջոցներում արձանացված նշված տեղեկատվությանը ես ծանոթեմ և հատկապես առավոտը ենթարկվում զետեղված նշված վերտարության հոդվածը, ուղարկվել է քննչական կոմիտեի տարածքային վարչություն և հանձնարարվել է քաղաքական գործի նախաքաղաքական շրջանակներում քննության առարկա դարձնել նաև հոդվածում նշված հանգամանքները։ Այն մեքենաները մի պահ ասեցին գազի պալոնները պայթել է, հետո ասեցին գազի պալոնները չի պայթել, բենզապատն է պայթել, ինչ-որ բան պարզվել է այստեղ։ Ուրեմն ես ռադիոմիջոցների հետ նախորդությունները ասեցի, որ դեպքի վայրի զննության տեսանել է, նաև ասեցի թվացյալ է, որ ավտոմեքենայի գազի պալոնները պայթել են։ Սակայն հետագայում փորձագետների մասնակցությամբ դեպքի վայրի լրացուցիչ զննության ընթացքում, այսինքն նկատում եմ արդեն ցերեկով զննության ընթացքում, վերջիններս նշեցին, որ պայթելում բնորոշ տեսանելի հետքեր չկա, այսինքն գազի բալոնները գտնվում են ամբողջական վիճակում, թե վերջնական եզրահանգումները կտրվեն համապատասխան եզրակացության հետևություններին։ Դա ինչից է առաջացել հրդեհը, կա այս մասին եզրակացություն։ Հրդեհի առաջացման պատճառների, վթարի մեխանիզմի կապակցությամբ արդեն իսկ նշանակված են համապատասխան փորձակնությունները, այդ թվում հրդեհատեխնիկական և դատաավտոտեխնիկական փորձակնություն։ Այս պահին դրանց վերաբերյալ մեկնաբանություններ տալը կարծում եմ ավելորդ է և համապատասխան փորձակնությունների եզրակացությունները ստանալուց հետո հանրությունը կիրազեկվի նաև դրանց պատճառների մասին։ Իսկ տուժածները հարցաքննվել են արդեն։ Այո, տուժածների զգալի մասը հարցաքննվել է, ներկայումս քննիչները գտնվում են Երևան քաղաքում, այրվածքների կենտրոնում հարցաքննում են մյուս տուժածներին, բնականաբար ամբողջական ելակետային տվյալներն արդեն իսկ ներկայացվել են փորձագետին։ Խոսք եղավ նաև այն մասին, որ կամազի վարորդը Հրազդանի պատկերասրահի տնօրենն է, իրավապահ մարմինները հետաքրքրված կան, քանի տարվա վարորդական ստաժ ունի տվյալ անձնավորությունը։ Վարորդի վարորդական ստաժի վերաբերյալ տվյալները, այդ թվում վարորդական իրավունքի վկայական, ավտոմեքենայի տեղ անձնագիրը, ամբողջությամբ դրանք առգրաված են ու գտնվում են քաղաքական գործընկից։